Թուրքեր, իզուր եք տարապում կրակը հանգցնելու վրա։ Այն կշարունակվի այնքան այրել, որքան տարածքներ ֆոսֆորային չթույլատրվող զենքերով այրեցիք դրախտային Արցախում։ Մի քիչ բումերանգի մասին գաղափար պետք է ունենալ։ Եթե շատ եք ավերել, տիեզերքը բալանսը կպահպանի։ Սպասեք, շտապելու հարկ չկա։ Բաքուն Թուրքիայի հետ համագործակցելով շարունակում է իր ագրեսիվ գործողությունները, մինչև վերջ Հայաստանին պարտադրելու իրականացնել իրենց ծրագրերը։ Ինչպես 44-օրյա պատերազմի օրերին, այնպես էլ այս օրերին, նրանք երկու ուղությամբ են հարվածում՝ հարավից և հյուսիսից, գտնելու թույլ տեղը և սողոսկելու Հայաստանից ներս։ Որքան էլ գիտակցորեն ուզենամ լռել Ռուսաստանի հարցում, այնուամենայնիվ, եթե Ռուսաստանի նախագահը կես Բերան Ալիևին հասկացներ, որ դադարեցնի սահմանային ագրեսիաները, Ալիևը չէր համարձակվի մոտենալ մեր սահմաններին։ Հարց. Էլ ինչ պիտի անեն թուրք ոչնչությունները, եթե Եռաբլուրում տեղ ու դադար չկա, եթե յուրաքանչյուր սահմանախախտում մի քանի տան ճրակ է մարում, եթե խաղաղության հաստատված պայմաններում անօրինական վերցրած գերիներին չեն վերադարձնում, նրանց դատում են որպես լրտեսների, եթե անոթաչուները հասնում են Սևան, միգուցե նաև Երևան, եթե… Այդ դեպքում էլ ինչու ենք հապաղում, ինչու չենք դիմում Ֆրանսիայի նախագահի օգնությանը, ինչու չենք թակում ՄԱԿ-ի և Եվրամիության դռներն ու լուսամուտները։ Երբ հիվանդությունը չես կանխում, նա քաղցկեղի նման կուլ է տալիս կյանքդ, այն է թե երկիրդ։ Շտապեք, պարոնայք, մահաբեր COVID-ից և մյուս բաներից առավել քան օրախնդիր է հայոց ազգի պաշտպանվածությունը։ Նայում եմ այս օրերին Թուրքիայում բռնկված անշիջելի կրակներին։ Մարդասիրությունս պետք է, որ դույզն ինչ ներքին խճմտանքը տեղաշարժաներ։ Սակայն Եռաբլուրի հազարավոր անմեղ զոհերի մայրերի ողբը կենթանի ձայն է դառնում ականջներից մեջ, և իմ շուրթերն Աստծուն ուղված աղերսի նման շշնջում են. Տարոսը Ադրբեջանի նավթահորերին։ Ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը Սողոմոն Թեհլերյանին հանդիպելիս ձեռքը համբուրում է. Երկու մեծություն, երկուսը տել օրհնվեք։ Շատ լուրջ իրավիճակում ենք հայտնվել։ Թուրքիան ուզում է փաստաթղթեր կեղծելով ազատվել իր մեղքերից և պարտականություններից, և դա արվում է մոլորեցնելով միջազգային հանրությանն ու մեծ գլխագին վճարելով իր հովանավորներին։ Մենք ժամանակ չունենք, կանգնած ենք քիչ թե շատ մեզ բարեկամ ձևացող պետությունների հետ բարեկամական լուրջ հարաբերություններ որոնելու խնդրի առաջ լուրջ դիվանագիտական քայլերով։ Անհրաժեշտ է դա կազմակերպել գերգախտնի և շատ արագ, չհրապարակել, չհանրայնացնել որևէ պայմանավորվածություն, քանի դեռ այն հավաստի չէ։ Թշնամին մեր տարածքում հենակետեր է ուզում փախցնել, զոհեր ու վիրավորներ կան, այս անգամ գեղարքունիքից են ներխուժել, թողեք ամեն տիպի խոսք ու զրույց, բավական է մանյովրել, համախմբված և սթափ ուղեղով անցեք մեր տարածքների պաշտպանությանը։ Վերացրեք վերջապես երկրում հրահրվող ատելության և լարվածության մթնոլորտը։ Այն հզոր հայկական էներգիան, որն ավելորդ տեղ ծախսում եք, չարիք ծնող, երկիրը կորուստների տանող, հայ գենն ու պետությունը կործանող, անպտուղ և պատմության համար գարշելի հիշողությամբ սերունդներին նսեմացնող երևույթների վրա, դրա փոխարեն արթնացրեք ձեր մեջ իրական հայի ազգային պատվախնդրությունն ու իմաստնությունը։ Ճշգրիտ դիվանագիտությամբ, առաջին հերթին ռազմական ուժի հզոր կենսունակությամբ, ներքին տնտեսական լծակների կայունացմամբ։ Պետությունն առուծախի թեմա չէ, մեկ կամ երկու անձի անձնական բիզնեսի ապրանք չէ, նա ազգային պաշտպանվածության հզոր ամրոց է ազգի հավերժության համար։ Շատ օտար ու անընդունելի է այս իրարակերության իմաստն ինձ, երբ սահմանին զինվոր է զոհվում, իսկ մայրաքաղաքի կուլիսներում հերթական դավեր են իրար դեմ նյութվում, երբ բոլորս ունենք խաղաղության և պաշտպանվածության ծայրահեղ վտանգներով շրջապատված մեկ հայրենիք, Հայաստան, իրենից բացի որն է ձեր ծրագիրը, որպես մարդկայնորեն կայուն ազգ մնալու, սերունդ ապրեցնելու և աշխարհի հետ խոսելու ազգային գիտակցություն։ Թե որ պետությունն ինչ է ակնկալում Հայաստանի անկումից, կանդրադառնամ ավելի ուշ։ Այսօր կոչ եմ անում երկրի իրավապահ, օրինապահ և հետախուզական մարմիններին ամենամանրազնին հետևողականությամբ, մեկ առ մեկ լսել 44-օրյա առեղծվածային պատերազմի մասնակիցներին,
ճշտելու պարտության, տղաներին գերի հանձնելու, զենքերը չօգտագործելու, պատմության մեջ չլսված 43 կիլոմետր նահանջի հրաման տալու, Շուշին արհեստականորեն թշնամուն հանձնելու, մարտական զորամասերի և ջոկատների տեղը թշնամուն ճշգրիտ տվյալներով հրետանակոծելու հնարավորություն տալու, պաշտպանիչ բաճկոնները պահեստավորելու և զինվորներին չտալու և այլ բազում ու զարմանալի պատմություններ, որոնք առյուծի նման կռվող մեր զավակներին տեղավորեցին Եռաբլուրում և այլուր, հասարակությանը դարձնելով ինքն իր թշնամին, բաժանել են բազմաթիվ շերտերի, որպեսզի չկարողանան կենտրոնանալ մեր դեմ կանգնած իրական գազանների ոչնչացման և հայ հավաքական փրկությունը վերականգնելու ազգապաշտպան գործին։ Գտեք բոլոր դավաճաններին, ստահակներին, մատնիչներին, սեփական ես ազգի գենի կորստով փոխարինողներին, կեղծ ճառահասողներին, որկրամոլ հայրենադավերին։ Գտեք և անկեղծորեն ներկայացրեք ժողովրդին, որպեսզի պարզ լինի, թե ովքեր են մեզ շրջապատում և արդյոք նույն ստորագույն անձինք, որպես թուրքական դեսանտ այսօր չեմ վխտում մեր շուրջը։ Բարեկամներ, հայրենիքը հայրենասերներով է ապրում։ Մի բուր մնացած Հայաստանը պետք է համախմբի իր ազնվագույն ուժերը, քանզի մենք շրջապատված ենք թշնամի երկրներով և մեր պաշտպանվածությունը միայն մեր ուսերին է։ Ազգը մաքրություն է երազում, հոգևոր մաքրություն, որի կրողն է միշտ եղել և մնալու է։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է գրող հրապարակախոս հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը։ Ինչ է անում Թուրքիան և ինչ ենք անելու մենք, ձեզ եմ դիմում պարոնայք։ Թուրքիան թուրքալեզու պետությունների միավորման, այն է թուրանական ծրագրերի իրականացման գաղտնից ծրագիր է իրականացնում, նախապես այդ պետությունները վարպետորեն դնելով արտաքին քաղաքական և սոցիալ-տնտեսական սուր ճգնաժամերի մեջ և օգնության ու աջակցության քողի տակ, դանդաղ դառնալով այդ երկրների հովանավորը, թելադրում է այն, ինչ ձեռնտու է ապագա իր թուրանական ծրագրերին։ Այդպես վարվեց նահարաբական շատ երկրների, Իրաքի, Սիրիայի հետ, ինչպես նաև մեր հարևան Վրաստանի հետ, որին պարտադրել էր արգելել Հայաստան եկող օգնությունները 44-օրյա դաժան պատերազմի օրերին։ Այսօր նա ձեռքերը երկարել է Աֆղանստանին որպես օդանավակայանի անվտանգության պաշտպանի, վաղն արդեն Տաջիկստան, Ուզբեկստան և Ղազախստանի համար առիթներ կորոնի։ Մեզ բնավ չի հետաքրքրում թուրքերի ծրագրերը, սակայն վերը հիշատակած քայլերով, Ադրբեջանին դարձնելով իր խամաճիկը և ապա հովանավորելով, կազմակերպեց Արցախը Հայաստանից պոկելու, Հայաստանը թուլացնելու և Հարավային Կովկասում իր գերիշխանության հիմքերն ամրացնելու գործընթացները։